Ես քեզ չէի սպասում։ Էլ ինչու եկար։ Եթե հիշեիր ինձ, իմ առագաստը չէիր թողնի քշվեր քամիների հետ։ Հեռու, շատ հեռու։ Եկար աչքերիս անհուսության մեջ, քո լռությունը գուցե մեկնելու, բայց նույն լռությամբ հանդարտ հեռացար, մատնահետքերը թողնելով շիկնած այտերիս վրա։ Չէ, ես չէի սպասում։ Ես սովորել էի ապրել առանց քեզ։ Շնչահեղձության վարկյաներ էին, երբ խտանում է օդը սենյակում ու ծանրանում է հևասպառ կարծքիս կրաքարի պես։ Երբ ժամանակի թանձր մշուշը արդան կարող է սգողել անցյալ, ես ապրում էի այդ անցյալի մեջ, և ապրում էի իմ անհուսալի առեղծվածներում, քեզ հավետ իմը զգալով։ Ես սպասել շատ երկար, և դու եկել ես, ու քո ետևից դուրը ծածկելով, հոգիս բարուրել տակ ձեռքերիդ մեջ, ու համբույրներիդ բույրը կորցրած դեռ երկար կապրեի։ Բայց դու սրբեցիր իմ հույսի վերջին ցողեկաթիլը։ Ես քեզ չէի սպասում, թե ինչու եկար։ Telekomunikacja Polska.